Ռոլան Մանկապատանեկան ֆիլմերի միջազգային փառատոնի շրջանակներում թողուտում ցուցադրության համար ընտրվել է երկու՝ «Փեթը և Մեթը» մուլտֆիլմն ու «Երկիր» ֆիլմը։ Երեխաները մեծ ոգևորությամբ են եկել ֆիլմերը դիտելու, մանավանդ որ մեծ էկրաններին ֆիլմ դիտելու հնարավորություն հաճախ չեն ունենում։ Երեխաներից բացի ֆիլմերը դիտելու են եկել նաև նրանց ծնողները։ Շատ ուրախացանք, հիմա այդ ֆիլմն ենք դիտում, երկու հատ մարդենի հետ կատակներն ցույց տալը։ Շատ խոր իմաստուն է ֆիլմերը, ինչպես նաև այս փառատոնը շատ կարևոր են երեխաների համար, երեխաների դաստիարակության համար։ Հանդիսատեսի շարքերում են նաև ժյուրիի անդամները, ովքեր մինչ այս նաև փակ դիտումներ են ունեցել ու ընտրել մեկական լավագույն ֆիլմ, կարճամետրաժ և լիամետրաժ ժանրերում։ Գնացինք մեկ կինոներ նայեցինք, շատ հետաքրքիր անցավ այդ ընթացքը։ Մենք ընտրեցինք մի հատ կինո, հայրենասիրական էր, ամբողջ ընթացքում լարված նայում ենք։ Առաջ անգամ եմ ֆիլմ նայում, այս առաջի ֆիլմը դուր եկավ։ Ուսուցողական ընկերության մասին էր, համախմբվածության։ Մանկապատանեկան ֆիլմերի միջազգային փառատոնն ամենամյա է, Վալեքս խմբի ընկերությունների հովանավորությամբ արդեն 13-րդ տարին է, ինչ փառատոնին մասնակցում են նաև Թումանյանի տարածաշրջանի երեխաները։ Վալեքս խմբի ընկերությունների և Ռոլան Բիկա հիմնադրամի համագործակցությունն է, որի այս բարեկամության ընթացքում մենք շարեցինք այս գեղեցիկ փառատոնը, որը կոչվում է Ռոլան Մանկապատանեկան փառատոն։ Մենք այս տարի աշխատեցինք մի քիչ ֆորմատը փոխել, ձևաչափը փոխել, որպեսզի մեծ աուդիտորիա մենք գրավենք։ Հավանաբար մյուս տարի արդեն կնախատեսենք նաև զուգահեռաբար և Ալավերդի մշակույթի պալատում և Սարհատի մշակույթի պալատում, որպեսզի մենք կարողանանք ավելի ընդլայնենք մեր շարավիղը և շատ պատանիներ և աղջիկներ օգտվեն այս գեղեցիկ միջոցառումից։ Փառատոնի շրջանակներում շնողի հանդիսատեսին է ներկայացվում «Ազատություն բեռի տակ» ֆիլմը, այն ուսուցողական է, շնողի միջնակարգ դպրոցի հոգեբան Ասպրամ Ամիրջանյանը կարևորում է հենց այս ֆիլմի ընտրությունը շնողում ցուցադրության համար, քանի որ ֆիլմում շեշտը դրված է մարդու կամային որակների վրա։ Ֆիլմը սովորեցնում է ձգտել ազատության, չնայած մարդու ուսերին դրված բեռի ծանրությանը։ Ըստ իս, որպես մասնագետ, շատ կարևոր է այս խմբային կինոդիտումը, դուք ինքներդ գիտեք, որ այս ինտերնետային դարաշրջանում երեխաները հենց այս կոլեկտիվ դիտումն էլ բավականին դաստիարակչական նշանակություն ունի, չհաշված հենց թեման, հենց երևույթը շատ գեղեցիկ է, որ երեխաները խմբային գիտակցությանն է ուղղված։ Ռոլան Մանկապատանեկան ֆիլմերի միջազգային փառատոնի փակման օրը նոյեմբերի 11-ին 3 համայնքների ժյուրիի անդամները Երևանում կմասնակցեն փառատոնի փակման հանդիսավոր արարողությանը և կներկայացնեն ընտրված ֆիլմերը։ Էմմա Պետրոսյան, Արմեն Հովսեփյան, Արման Տիտանյան, Լուրեր։